Ողջ ցուցելեմ, այսօր ես Էլինա, քանի որ մոտենում է ապրիլի 1-ը, ես որոշեցի այսօր պատրաստել ապրիլի 1-ի Prank Confetti-ը։ Մեր Prank Confetti-ի համար մեծ անհրաժեշտ է ֆորմա, դուք կարող եք վերցնել ուրիշ, ես վերցնում այս ստիկներ, շոկոլադ, իմ ամենասիրած շոկոլադն է սեր շոկոլադ, և այս պարագայում ես վերցնում եմ ֆիլե, սա է լինելու մեր Prank-ը։ Եկեք սկսենք։ Դնում ենք գերալու, վրան դնում ենք ափսե, վերցնում ենք մեր շոկոլադը և լցնում։ Պետք է մեր շոկոլադը հալի։ Ինչպես տեսնում եք, մեր շոկոլադը արդեն սկսում է հալել։ Պետք է անպայման խառնել, որպեսզի մեր շոկոլադը չվառվի։ Տեսնում եք, մեր մասան դարձավ համասեր ուղիղ փայլուն և մենք կարող ենք անջատել և հանել մեր հալված շոկոլադ։ Որպեսզի մեր շոկոլադները ավելի զզվելի լինեն, ես որոշեցի սարքել շոկոլադները պղպեղով, քարիով, որտեղ քարին այնքան էլ շատ չեն սիրում, և որոշեցի ավելացնել նաև սխտորի փոշի և նաև մեր ֆիլետն եկեք սկսենք։ Ահա մեր ֆորմաները, ստիպեց վերցնում ենք այսպիսի գդալ, վերցնում ենք ֆորմայի մեջ, իսկ հետո այսպիսի հատուկ վրձինով տարածում մեր շոկոլադը։ Հիմա անում ենք այսպիսի շարժում, վերցնում ենք գդալ և սկսում ենք լցնել, առաջինը ես կանեմ սխտորի փոշիով, ես չեմ սիրում սխտորի փոշի, եթե ինձ տային այսպիսի բան, ես չի կանեմ։ Վերցնում ենք մեր կծուշատ, սեմ որ ես այսպիսի կծուղությանը չեմ կարող անում դիմաշարը։ Քարին, այս շարքը ես հարեցի քարիով, իսկ այս շարքը ես կանեմ ֆիլեով, մի հատ ֆիլե։ Ավելացնում ենք մեր սրտիկների մեջ։ Ես կանեմ այս բոլորը կտիր, եվ եթե վերջում մնա էլի շոկոլադ,
Կամ կարող եք ավելացնել պոպոկ։ Մենք ես հիմա կավելացնեմ մեջ պոպոկ։ Վերջացնելուց հետո դնում ենք սառցիտը 10-15 րոպե։ Ցավ արդեն 15 րոպե եւ մեր կոնֆետները սառել են։ Եկեք հանենք։ Վիճակ, եվ ձեր ընկերը կամ չգիտեմ ուզում եք ունենալ եւ ուտել այս կոնֆետները։ Այսօր խնդրել եմ մայրիկիս նկարի եւ խնդրում եմ մի հատ կփորձես։ Կփորձես մի հատ։ Մի հատ եւ ոչ։ Մի հատ։ Լավ, մի հատ։ Իսկ ինչ պետք անես դրա համար։ Ուզքես տալի որ դասերս լավ է սովորել։ Հա, հա։ Ես ոն ջան, շատ համով կոնֆետները։ Ոչ մի բանով չի։ Մամ, մեր քիչ ուզում։ Մամ։ Մամ։